Էլեկտրական շարժունակությունն արագ տեմպերով դառնում է ոչ միայն համաշխարհային, այլև հայկական ավտոշուկայի զարգացման կարևոր ուղղություններից մեկը։ Leasing Expo 2026-ում այս միտումը ներկայացնում է նաև Intercars ընկերությունը նոր սերնդի էլեկտրամոբիլներով ու ժամանակակից լուծումներով։ Intercars ընկերությունը 3 տարի անընդմեջ մասնակցում է Leasing Expo-ի ամենամյա միջոցառմանը։ Այս տարի ևս բացառություն չէ։ Մեր ընկերությունը այս տարի ներկայացել է իր 3 առաջատար ապրանքանիշերով՝ Voyah Premium եւ Lux դասի ապրանքանիշով, Dongfeng մեքենաներով եւ կարի էլեկտրական բեռնատարներով։ Տպավորիչ է նաև ցուցադրությունը՝ շուրջ 30 մետր ճակատային երկարությամբ տաղավարում Intercars-ը ներկայացնում է Dongfeng, Voyah եւ Cari ապրանքանիշերի 6 մարդատար ավտոմեքենա եւ մեկ էլեկտրական բեռնատար։ Ընկերությունն այս բրենդների պաշտոնական եւ բացառիկ ներկայացուցիչն է Հայաստանում եւ ապահովում է բարձրորակ երաշխիքային սպասարկում։ Այսօրվա մեր մասնակցությունը ուղղակի մասնակցություն չէ, ուղղակի մեքենաների ներկայացվածություն չէ։ Սա հնարավորություն է եւս մեկ անգամ ցույց տալու Intercars-ի իրական առաքելությունը՝ որակյալ սպասարկում, գործարանային երաշխիք, օրիգինալ պահեստամասեր եւ ամենակարևորը՝ պատասխանատվություն մեր հայ սպառողի հանդեպ։ Dongfeng-ը Չինաստանի խոշորագույն ավտոկոնցեռներից է, որը հիմնադրվել է 1969 թվականին եւ այսօր համարվում է գլոբալ ավտոարդյունաբերության կարևոր դերակատար։ Իսկ Voyah-ն կոնցեռնի պրեմիում եւ լյուքս դասի բրենդն է, որը վերջերս մուտք է գործել միջազգային ֆինանսական շուկա՝ իր բաժնետոմսերը ներկայացնելով Հոնկոնգի ֆոնդային բորսայում։ Հայաստանը Dongfeng-ի համար ռազմավարական շուկա է, վստահեցնում է կոնցեռնի տարածաշրջանային ղեկավար Իվան Սյուն, ով Չինաստանից ժամանել է Հայաստան հատուկ էքսպոյին մասնակցելու համար։ Նա այցելուներին անձամբ ներկայացնում է ցուցահանդեսի կարևոր նորույթները՝ ամբողջությամբ էլեկտրական Dongfeng Vigo քաղաքային քրոսովերը եւ Dongfeng 008 6 տեղանի էլեկտրական հիբրիդը, որը մեկ լիցքավորմամբ ապահովում է մինչև 1300 կիլոմետր համախառն վազք։ Տաղավարում նորություններ էլի կան։ Voyah ապրանքանիշը ներկայացնում է Հայաստանում նոր մակարդակ, պրեմիում եւ լյուքս դասի ավտոմեքենաներ մեր հայ սպառողի համար։ Առանձնահատուկ նորությունը, որը կցանկանայի նշել, դա մեր նոր մոդելն է, Voyah Carige։ Առաջին անգամ Հայաստանում լրիվ էլեկտրական 100%, 901 կիլոմետր վազքով։ Ընկերության մոդելային շարքը ներառում է ավելի քան 20 ավտոմեքենա, սկսած բյուջետային տարբերակներից, որոնց գինը սկսվում է մոտ 6,5 միլիոն դրամից, մինչև պրեմիում եւ լյուքս դասի մոդելներ, ներառյալ Voyah Free, Voyah Dream եւ Voyah Taishan։ Էքսպոյի ընթացքում Intercars-ի տաղավարի այցելուները հնարավորություն ունեն մանրամասն ծանոթանալու մեքենաների տեխնիկական առանձնահատկություններին, փորձարկել դրանք, ստանալ մասնագիտական խորհրդատվություն եւ օգտվել հատուկ լիզինգային առաջարկներից, որոնք գործում են միայն ցուցահանդեսի օրերին։ Leasing Expo-ի այս 3 օրերի ընթացքում մեր ընկերությունը եւս մեր սպառողի համար նախատեսել է հատուկ պայմաններ, հատուկ գնիջեցում մինչև 2 միլիոն դրամի գնիջեցմամբ, որոշ մոդելների դեպքում մինչև 15%, հատուկ բանկային վարկային պրոդուկտ մեր գործընկեր Ինեկո բանկի հետ 9,9% ավտովարկավորմամբ եւ ամենակարևոր հանգամանքը, որ նշված վարկային պրոդուկտներով կարող ենք վարկի հաստատումը անել տեղում։ Leasing Expo 2026-ին Intercars-ը ներկայացնում է նաև Cari ապրանքանիշի բեռնատարները բիզնեսի համար։ Իդեալական լուծում ոչ միայն Երևանի փոքր կենտրոնում բեռնափոխադրումների, այլև միջքաղաքային լոգիստիկայի և ապրանքափոխադրության սառը շղթայի ապահովման համար։ Ի դեպ, տաղավարում ներկայացված մեքենան այս պահին Հայաստանում ներկայացված մոդելային շարքում միակն է, որն առաջարկում է մինչև 400 կիլոմետր վազքի հնարավորություն և նաև գործարանային սառնարանային հնարավորություն -20-ից +20։ Leasing Expo 2026-ը կշարունակվի մինչև ապրիլի 12-ը, իսկ Intercars-ը այդ ընթացքում ու դրանից հետո էլ կշարունակի սլանալ ժամանակին համընթաց, առաջարկել ինովացիոն լուծումներ ու զարգացնել ավտոմոբիլային շուկան Հայաստանում։